Հարգելի գործընկերներ, բարևձե, շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերն։ Այսօր Armenpress-ի մամուլի սրահում հյուրընկալել ենք Մարմնամարության Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Հակոբ Սերոփյանին և Մարմնամարության Հայաստանի հավաքականի անդամ Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր Վահագն Դավթյանին։ Բարևձե, շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը։ Մենք այսօր ամփոփելու ենք Եվրոպայի առաջնության արդյունքները։ Խնդրեմ, պարոն Սերոփյան, դուք սկսեք, ձեզ մտքը միացնեք։ Ընդհանուր առմամբ արդյունքից գոհ եմ, բայց մենք ավելի շատ գոհ չեմ, ավելի շատ հնարավորություններ ունենք։ Ճիշտն ասած, գնալուց ես այսքան չէի սպասում, սպասում ենք իրոք մի հատ մեդալ անպայման պետք կլինի, որ ես գոհ եմ։ Ես ուղղակի տեսա, որ այս մրցումներին մենք կունենայինք հնարավորություններ, կային ուղղակի եզրափակիչում մեր Մերդինյան հարությունը վստահ մեդալակիր կարող լիներ, ես ասում ըստ արդյունքների, գնահատականների, և Դավթյան Արտուրը կարող մեդալակիր լիներ, ինքը նժույգ թափերի վրա մեր Մերդինյան հարությունը, իսկ Դավթյան Արտուրը հենացատկի, որ առաջին ռեզերվ եկավ։ Հիմա ես ասում եմ, դա պատճառները չէր տենց, որ լուրջ պատճառներ էր, բայց պատճառը էր, որ թռիչքը հետաձգվեց մի օրով, իսկ մրցումների մի օր հետաձգվելը դա մեծ խնդիր կարող առաջացնի։ Ես ընդեղ էի, ինչի համար էի ընդեղ, ես մի օր շուտ եմ գնացել, ես ու Գյուրջինյան Արտուրը, որտեղ մենք մրցավարն ենք, մրցավարները պետք է լինեն մի օր շուտ, որպեսի ընդեղ արդեն ալնումա ժողովները, ալնումա արդեն այդ ժիրիբիով կեքը, ով ինչ պետք է դատի, մյուս օրը պլանավորած պետք է գային մեր տղաները, հանգստանային, ու մյուս օրը արդեն մեր մոտ լինում է գլխավոր փորձ մրցման դահլիճում, մրցման գործիքները մի քիչ տարբերվում են։ Նրանք փորձում են բոլոր այդ պարտադիր պահանջը, որպեսի մրցումներին ավելի իրանք կազմակերպված, ավելի պարտրաստ լինեն։ Մենք այս փորձը արդեն բաց թողեցինք, լավա, որ ես ընդեղ էի, մի քիչ վատ էր կազմակերպված դիմավորելու, տեղավորելու խնդիրները, վատ էր կազմակերպված։ Նորից ես կարեցա ընդեղ ասեմ, կազմակերպեմ, որտեղ Բեռլինից էին դիմավորում, որպեսի մեր տղաները ուշանում են, պետք է գաք, հետևում եմ ինչը վերջ, որ այդ գլխավոր փորձի ժամանակ մրցավարները անպայման ներկա են լինում, ինձ թույլատրեցին, որպեսի ես դուրս գամ հույրանոցը, արդեն համարների հետ էլ էր խնդիրներ, էլի, դա բոլորի խնդիրներ, ուղղակի ես պահանջեցի, որպեսի մեր տղաներին տան նորմալ սենյակներ, որովհետև կար մի, ասենք, անկողին ու երկու հոգի պետք է քնային։ Ես խնդիրը կար, ես շատ լուրջ դետի դրեցի, ու այդ արդեն եվրոպացիները երևի նորմալ էր, մրցավարներ կային տենց էին, ամենավ խիստ ձևով ասեցի, որ արդեն իրանք բան արեցին, տվեցին նորից համար, լավ էր, կարգավորեցի ու դիմավորեցինք տղաներին, դե երկու հետո թռիչքն էլ, առավոտը ժամը 4:50 էր, մի գիշեր չեն քնում տղաները, ու որ արդեն հետաձգվում է, մյուս օրն էր, նույն ռեյսով են գալի, երկու գիշեր չեն քնի, ու արդեն այդ օրը մենակ, որ գոնե մտնեն մարզում կատարեն, այնքան արագ, մինչև եթե չլներ ակրիտացիաները, դալից չէին թողում։ Վերջը կազմակերպեցինք խնդրելով, որ գոնե մի ժամ, ոչ թե մրցման դալիճում, գոնե ուղղակի դալիճ թողան, մենակ պարապեն։ Էսի ես տղաներին մի անգամից ասի, խնդիր մեծ չի, դուք պատրաստ եք, դուք պրոֆեսիոնալ եք, պետք է լինենք։ Բոլորը, ասենք, սպասում են ավելի վատ մասնակցություն, ասենք, ովքեր որ ճանաչում են։ Փառք Աստծո, ստացվեց, որ երկու եզրափակիչ մենք ունեցանք օղակների վրա, ու կարևոր, շատ կարևորներից մեկը, որ բազմամարտում 8-րդ տեղով մեր Դավթյան Արտուրը եզրափակիչ մասնակցեց, ու այս առաջի օրվա արդյունքներով մինչև 18 տեղերը անվանական ուղեգիր էին ձեռք բերում եվրոպական խաղերի, Մինսկի։ Ստեղ շատ խիստ է Մինսկի խաղերին, այսինքն մենք ստեղ մասնակցում են Եվրոպայից 150-170 հոգի, 45 հոգի է տեղ տված ուղակի, դրա համար շատ բարդ էր այս ուղեգիրը ձեռք բերելը։ Ընդհանուր առմամբ ես նորից եմ ասեմ, որ մեդալ ունեցանք, ես գոհ եմ, ապրի Վահագը, Վահագը արեց առաջին օրն, երկրորդ օրն իր հնարավորությունների ամենաբարձր մակարդակով։ Թոմասյան Արտուրը բաց թողեց ձեռքից, եթե Թոմասյան Արտուրը գալիս էր ուղակի նույն վայրեջքը, որը որ Վահագը կատարեց, քար չէր անում, ինքը առաջի տեղ կարար գրավեր։
մենք էլ ունենք, օրինակ, եթե գնահատականներ նայենք մարմնամարության մեջ, վաղակի գնահատականը 14933-ը, առաջի երկրորդ տեղը հավասարեն ստացել 14966. Սա փոքր քայլը չի, փոքր քայլը մի տասնորդականն է. Այսինքն Թովմասյան Արտուրը ստացել է 14.7, 3 տասնորդական քայլ արեմ, մնացած խաները չեմ ասում, որ պարզ լինի, այս մասնագիտականը։ Եթե քայլը չէր անում, ուղղակի ինքը ստանում էր 15. Աշխարհի առաջնությունն է եղավ այդ քայլը։ Պետք է շտկել, ուղղակի փորձում է ինքը ցույց էր տալի, իրանք բոլորը Թբիլիսիում շատ լավ բոլորը ցույց էին տալիս, թե այն իր հնարավորությունները երևի ավելի լավ վահագարեց, վահագից ճիշտն ասած այդքան մեզ չենք սպասում, որտեղ ուսի վնասվածք ուներ, իրավիճակը լավ չէր։ Փաստորեն եկավ այն մրցման ժամանակ, ինքը մոռացավ ամեն ինչ ու արեց իր առավելագույն լավ կատարումը։ Ոչ մի այդպես հատուկ բան պլանավորած չկա, ոչ մի բան, բայց հուսով եմ, որ Օլիմպիական կոմիտեն կանի հավաք երևի Թբիլիսում 14 օրով հունիս ամսին Եվրոպական խաղերից առաջ, կոնկրետ օրերը հիմա չեմ կարող ասել։ Ուղեգիր ունենք Դավթյան Արտուր անվանական բազմամարտում, դե Դավթյան Վահագը նորից բանվանական մեդալակիրա, կարող է հնարավորություն ունի երրորդը լինի։ Ուրեմն այս խաղերը 3 հոգուց ամեն երկրից իրավունք չունի մասնակցելու, չեն թույլատրում։ Հիմա ես փորձեմ բացատրեմ, ինչի համար կարող է Թովմասյան Արտուրն է լինի, որովհետև Ռուսաստանի թիմը շատ ունի, այսինքն ունեն 5 հատ մեդալակիր, բացի այդ թիմային, որ մասնակցել են անցյալ Եվրոպայի առաջնությունը, իրանք 2 տեղ էլ ունեն։ Հիմա իրանք պետք է ընտրեն 3 հոգի ում են թույլատրելու։ Հիմա ուղակների վրա ունեն 2 մասնակից, որը առաջի տեղ 4-րդ տեղն է։ Եթե նրանք դուրս կգան, ֆրանսիացի կա, ֆրանսիացին էլ այնտեղ ունեն թիմային 2 հոգի եւ ունեն նժույգի վրա մեդալակիր 100% Իրան են ընտրելու, եթե ասենց Ռուսաստանից կարճ ասեմ, առաջի տեղը գրաված օղակների նույն մարզիկը առաջի տեղը գրավե հենացատկերում, երկուսն անվանական Իրանն է, եթե հանում են օղակներից, մեր Թովմասյան Արտուրը արդեն ավտոմատ գալիս, այսինքն ամեն գործիքի վրա տված է 3 տեղ, մեդալակիրներն են, բայց որ իրանք ունեն ուղեկի, իրանք դուրս են գալի, սենց ավտոմատ այդ նույնը լինելու աշխարհի առաջնությունը Շտուտգարտում Տոկիոյի Օլիմպիական խաղերին, այսինքն ամեն տեղ, ամեն գործիքի վրա 8-ի ակա, եթե կան, քանի որ բոլորը ուժեղներն են, տալիս են 3 տեղ, էսի երևի 10-ից 15 օրում կիմանանք, որտեղ շատ սուղ է, ես փորձեցի հետաքրքրվում, իրանք հլը չեն կարեց ընտրեն, որտեղ երևի իրանք է խորհրդակություն կունենան, կոնկրետ Ռուսաստանի մասին է խոսքը, մի 15 օրից մենք կիմանանք, ունենք երրորդը թե ոչ։ Ելույթս կգնահատեմ լավ, քանի որ վերջնական արդյունքում մրցանակային տեղ ունեցանք, թերություններ ամեն դեպքում կատարմանս մեջ կային, առանց դրա մարմնամարության մեջ երևի հնարավոր էլ չի, բայց շատ ուրախ եմ, որ ստացվեց մեդալ նվաճել, ստացվեց ուղեգի նվաճել, որովհետև հետի մենակ մի իմ է չի, հետի ամբողջ միատ մեզ թիմի աշխատանքը, հետի իմ ընկերներին նա, իմ մարզիչներին, նա ու մեր ամբողջ երկրին նա, ու եվս մեկ ավել ուղեգի եղավ, ինչի համար շատ ուրախ եմ, շնորհակալ եմ բոլորին, ովքեր ինձ օգնեցին, ովքեր համ հոգեպես, համ մասնագիտորեն մեծ-մեծ աջակցություն ցույց տվեցին, այդ ամեն ինչը մենակ չի արվել, արվել մեծ թիմային աշխատանքի շնորհիվ։ Նպատակ ունեմ շատ լավ մասնակցություն ունենալու, իսկ արդյունքը արդեն կախված կլինի իմ լավ մասնակցությունից, որովհետև անկանխատեսելի սպորտաձև է մարմնամարզությունը, 100-րդականների, 1000-րդականների տարբերություններով մրցանակային տեղեր են աշխվում, իսկ նպատակս մենակ շատ լավ ելույթ, շատ լավ մրցումներ անցկացնելն է, ու
Իհարկե ավելի լավ արդյունք ցույց տաս, քան դրա առաջին մրցումները, մյուսը ավելի լավ արդյունք, քան մյուս մրցումները, նախորդ։ Լավ տրամադրված եմ, կպատրաստեմ ու կտեսնենք ինչ կլինի։ Ես կոնկրետ հիմա չեմ կարող ասեմ, անհաջողությունը համատելու չի թռիչնու հենացատկերը, ուղղակի Մերդինյան հարությունը հանձնվեց, մի քիչ անհասկանալի է ինձ։ Դավթյան Արտուրը, որ բազմամարդ էր, պատկերացեք, համ բազմամարդ է պայքարում, համ առանձին գործիքների վրա, ինքը պայքարից, ինքը չնգավ, ուղղակի գծից ոտքը երկու ցատկինը դուրս եկավ։ Ես այնքանի սպասում, ես մրցավար ուղղակի ես չեմ նայում, ես հաշվում եմ ինչ է վերջի, ասենք սուբդիվիզիոն ու վերջի մասնակիցը նոր իրան անցավ, ինքը զիջեց 0-13 հարյուրթական, առաջի ռեզերվ մտավ։ Իսկ Մերդունյան հարությունը դե ընկելոր է, արդեն մեծ անհաջողություն է։ Ես սպասում եի, ակնկալում եմ, որ ինքը, ու վստահ է, որ հանգարց ինքը ստացվեց, մտավ եզրափակիչ, կատարելու է իր ամենալավը, ինքը պայքարող է, շատ լավ պայքարող է, ինքը չունեցավ, չնգավ ոչ մի տեղ, 6 գործիք առաջի օրեն այդ վիճակում ինքը սրիվ չունեցա, դե երկրորդ օրը բնականաբար ավելի բարձր հավաքեց, էտի եղավ, գնահատականները առաջ օրը նոր նվագը ու եզրափակիչին, իրանք բարելավեցին իրանց արդյունքները։ Ամեն ինչը նորմալ էր, իմ կարծիքով օբյեկտիվ էր, օրինակ Վահագը դի երևի լավ կասի իրանց գնահատականներն ու թողնում մեր տղաները կասեն իրանց գնահատականները, իրանք ինչ որ արել են, այդ գնահատականը ստացել են։ Հիմա նայեք, եզրափակիչը 14-ին է, դա շատ բարձր գնահատական, ասեմ ձեզ, 14-ին աշխարհի առաջնություն 3-րդ տեղ, սենց բարձր արդյունքներով, ռուսներ, ու Վահագը վերջինն է մոտիկանում, 14-933, եթե մրցավարները ուզենային ինչ-որ մի բանով, ուղղակի Վահագին տեղ չէին տա, մրցավարները շատ նորմալ են գնահատել, հենց որ ինքը, որ եկել է մեդալակի իր դարը, մրցավարն ուզենային, հենց կանային, որ չէր լինի։ Ասեմ ձեզ, մի քիչ տպավորություն ընդհանուր այն չի, որովհետև ադրբեջանցի ունեն Եվրոպայի նախագահ, ես այն ժամանակ ասեցի, ինքը չի կարա խանգարի, ու իրոք չէր կարա, հետո smart scoring-ն է, որով որ այդ աշխատողները բոլորը ադրբեջանցին, ոնց որ շրջապատված ենք ու իրանք չունեն եզրափակիչի մասնակցին, թուրքերը իրանց Եվրոպայի երկրորդ տեղ գրաված օղակների անող ուժեղագույնը չինգե եզրափակիչ, էլի առաջի ռեզերվա, վերջը սենց լարված սենց վիճակա, ուղակի մենք չենք էլ նայն, բայց այդ տպավորությունը ընդհանուր մրցումների մի քիչ բան չի, ոնց որ մրցաբարների վրա իրանք չեն կարելի ազդեն, որ ասենք հիմա տեսեք ադրբեջանցիներն էին, մենք դա չէ առաջի տեղ կգրանք, չէ, մեր տեղը էս, ես գնահատական, լավ գնահատական, ես տենց եմ գնահատում։ Մրցավարների հետ կապված լիովին համաձայն եմ մեր մարզիչի հետ, չգիտեմ, կարևորը ես որպես մարզիկ եմ ասում, չեմ կենտրոնանում մրցավարական անձնակազմի, իմ մոտեցումից է սայրաջ իհարկե նկատի ունեմ, որովհետև իմ գործը մրցավարներին ուշադրությունը դարձնելը չի, իմ գործը իմ վարժությունը կատարելն է, իսկ մրցավարական աշխատանքները կգնահատեմ կոնկրետ այս մրցումներին, լավ, քանի որ ես սպասում էի, որ մոտավորապես այդպիսի գնահատական կարող եմ ստանալ, ու ստացա այդպիսի գնահատական, ու այդքանով, իսկ թե արդեն մնացած մասնագիտական ու շատ մանր նրբություններ կան, Գեր Հակոբը այդ ամեն ինչը ավելի ու ավելի շատ էլի խորը կպատկերացնի ու կիմանա, որ չգիտեմ ինքը, որտեղ շատ բարդ է կոնկրետ մրցավարությունը մարմնամարության մեջ ու շատ անհասկանալի է, ասենք տեղեր կա, մենք այդքան տարի պարապում ենք, բայց նայում ենք գնահատականին չենք հասկանում, ինչի համար, եկավ սենսիտիվ կանգնեց վերջնական արդյունքում անհասկանալի, տենց Գեր Հակոբն է մեզ բացատրում էլի, որ սենց հաշվեցին, դրա համար սենց եղավ, դրա համար եմ ասում էլի, որ մենք այդքան շատ չենք պատկերացնում էլի, մոտավորապես ենք էլի մարանում, դրա համար իրա խոսքը, իրա ասածը, կարծիքը, դա արդեն հիմք է ու լրիվ համաձայն եմ, որ ճիշտ լավ գնաց։ Սերոփյան, քաղաքապետային հաստատեցին, որ Դավիթը սկսում է նիվան, ակտոբեր օրը հայտնի է, եթե սկսեն որտեղից մարզվել։
Այդ շատ լավ հարց է, մենք քննարկում էինք, մենք շատ-շատ ուրախ ենք, հիմնով է վերանուկվելու, դա շատ ուրախ ենք, բայց հետո արդեն մտածել տվեց, լավ, մենք որտեղ ենք պարապելու, կոնկրետ օրը չկա եփալնելու, ասենք եթե հունիսից սկսեցին, ես լսեցի մինչև մի տարի, ու ես լուրջ հարց եղավ, նախ օլիմպիական տարի շատ կարևոր տարի, մենք որտեղ ենք պարապելու, Շահինյանի դպրոցում ենք մենք մի հատ էլ, Շահինյանի դպրոցում ուղակի հենացածկը հնարավոր չի, Արտուրի նման, եթե տղան ուղակի այդ հենացածկը իր բարձրությունը այդ մակարդակի, այնտեղ ընենցա որ այդ բաները պատերը կամ չգիտեմ, բալկոնը ուղակի մահացու կլինի։ Հա։ Մենակ այդ դալիշն ունենք, նժույգը կարանք մենք, ասենք, ես նայում եմ մեր տղաների, ինչ որ մի ձև, հա, նժույգը կարան անեն, ուղակները վահակը, գիտե՞ էլի, լավ, յոլա կարանք տանենք, բայց ուղակի այդ բանը հենացածկը հնարավոր չի։ Ոնց մտածենք հնարավոր չէ։ Մենք չունենք ուրիշ դպրոց։ Ամեն ինչ հնարավոր է, ֆինանսների հետ է կապված, դե մենք չենք նախատեսել, որ տենց էդի մեծ երկար ժամանակ հավաքներ է պետ։ Մի հարց կա, որ ես վստահ եմ, երևի այդ հարցով օլիմպիական կոմիտեին դիմեմ, վստահ եմ, որ կօգնեն հավաքներ անցկացնել, բայց ուղղակի ինչքան ժամանակ։ Այսպես խնդիր կա, դե էդի մտածելու տեղ է տալի, պետք է մտածենք ոնց պետք է անենք, բայց որ վերանորոգումը լինի, դա շատ լավ է։ Թողնի դրանից հետո արդեն ես օրինակ պայմանավորվել եմ, այս տարի մենք Ալբերտ Ազարյանի 90-ամյակն էր, բանա իր գավաթն ենք անցկացնում, ուզում բարձր ավելի մակարդակով, եթե ունենք մենք նորմալ դահլիճ, հուսով եմ գործիքը կդնենք, արդեն գործիքների հարցն էլ է լորջանում, մի մոտ 10 երկիր արդեն պայմանավորվում է, որ գան մյուս տարի թե կուզանենք, այս Հոբելյանի հետ կապված մեծ Ազարյանի գավաթի մրցումներն անենք, կապվածը երբ կլինի, ես արդեն կիմանանք, հա, կավարտվի, ու արդեն ես երևի 3 ամիս շուտ, որ ասեմ, երկրները կգան, տարբեր երկրներ, լուրջ երկրներ, շատ-շատ մեծ ցանկություն ունեն գան մրցումների, ու շատ մեծ ցանկություն ունեն գան մեր հետ պարապեն, օրինակ, Հոնկոնգի մեր մրցավարներից մեկը Երևաններ եկավ, դալիչ տեսավ, ինքը զարմացավ ուղղակի, ու շատ հարց են տալի կոնկրետ ուղղակները ինչ են կանում, ոնց են պարապում, ինչ են ուտում, այնտեղ ուղղակների վրա Հոնկոնգից կան ուժեղ, օրինակ զանգել էին, ուզում էին, որ գան մենք համատեղ գա Երևան պարապի, այս մրցավարը զանգեց, ասես դու ստե որ գաս, իլ ընդհանրապես չես պարապի, հաստատ վնասված է կստանաս, երևի, այնց որ հետի հելը անորոշա, հելը պտի տենանք, որտեղ ենք պարապելու, ինչ անել, մի անգամ շատ ուրախացանք, բայց հետո արդեն սկսեց խնդիրներ լինել։